Բարիօր։ Այսօր Մեդիակենտրոնում հյուրընկալել ենք Համայնք և Երկիր Հայաստանում Խղճի Ազատության Հետազոտություն գրքի հեղինակներ Վահան Իշխանյանին, Սառա Խոջոյանին և Մերի Երանոսյանին։ Բանախոսները կանդրադառնան Հայաստանում միջկրոնական հարաբերություններին, Խղճի Ազատության ոլորտում առկա խնդիրներին, ինչպես նաև օրենսդրական բաց թողումներին։ Պարոն Խոջոյ, պարոն Իշխանյան, գրքի նախաբանում նշված է, որ գիրքը իր մեջ ներառում է վերջին 5 տարիներում Հայաստանում խղճի ազատության ոլորտում արված հետազոտությունների հանրագումարը։ Կուզեի իմանալ, որն է այդ հետազոտությունների գլխավոր նպատակը։ Նախ ասեմ, որ սա մեր երկրորդ հետազոտությունն է։ Մենք 2010 թվականին հրատարակել ենք մեկ այլ հետազոտություն Հելսինկյան կոմիտեի ծրագրի շրջանակներում, այդ հետազոտությունը սրանից ինչով է տարբերվում, որտեղ որ այնտեղ հիմնականում շեշտը դրված էր ուրեմն սոցիոլոգիական հետազոտությունների վրա, որ մենք լայնածավալ ամբողջ Հայաստանում մեկ արեցինք պարզելու համար Հայաստանում խղճի ազատության խնդիրները վերաբերմունքը տարբեր կրոնական կազմակերպությունների նկատմամբ, նաև 10 տարվա մամուլի ուսումնասիրեցինք, թե ինչպես է մամուլի արձագանքում ուրեմն խղճի ազատության թեմաներին։ Այս աշխատությունը տարբերվում է նրանից, ինչով որ այստեղ մենք ավելի կոնկրետ մարդկանց ենք նաև անդրադարձել, ովքեր կրոնական անհանդուր ժողականությունը իրենց վրա են զգացել և ակնարկների տեսքով ներկայացրել ենք նրանց պատմությունները, ուրեմն մի ակնարկը ներված է օրինակ Կրիշնայական համայնքին, որ նախորդ ուսումնասիրության ժամանակ բաց էինք թողել։ Կրիշնայական համայնքը, եթե դուք տեղյակ եք, 95 թվականին շատ ուժեղ հարձակումների ենթարկվեց, նրանց ծեծեցին, Հայաստանից շատերը գնացին, բայց մի փոքր խումբ ուրեմն Հայաստանում մնաց և այսօր այդ համայնքը գործում է, մենք այդ համայնքի մասին տեղեկացնում ենք, թե նրանք ինչ իրավիճակում են այսօր ապրում, ապա նաև թիրախ է դարձել ուրեմն առաքելական եկեղեցու կողմից, օրինակ կյանքի խոսք եկեղեցին, և մենք կյանքի խոսքի վերաբերյալ կոնկրետ հավատացյալների օրինակով ներկայացրել ենք, թե ովքեր են ընդհանրապես նրանք, և այդ հակակարոսչությանը եկեղեցու այդ կարծես ինչ-որ չափով պատասխան լինի, թե ում մասին են նրանք խոսում։ Նաև հաջորդը ուրեմն գիտեք, որ անընդհատ մամուլը շոշափում է թեմաներ, թե որ դերասանը, որ հայտնի աստղը ինչ հավատ ունի, կարծես մտնում է նրանց անձնական կյանքի մեջ և կարծես որպես հանցագործ ներկայացնեն, որ այսինչ դերասանը, այսինչ կրոնական կազմակերպության անդամը, ու մենք էլի այդպիսի մի նյութով ներկայացնում ենք, որ մարդկանց վրա ինչպես այդ դերասանների վրա ազդում, այդպիսի ուրեմն կարուսչությունը նրանց դեմ։ Բացի դա Եհովայի վկաների ծառայության են ինչպես հայտնի անցել, ուրեմն այլընտրանքային ծառայության են անցել, որ տարիներ շարունակ դա չէր ստացվում, օրենսդրական փոփոխությունների շնորհիվ այդ ծառայությունը իրականացվեց և այդ ծառայության ընթացքն ենք ներկայացրել։ Հաջորդ նյութերով նաև ներկայացրել ենք ուրեմն վերջի 20 տարիներում որ իշխանության ժամանակ ինչպես է եղել խղճի ազատության վիճակը Հայաստանում, նաև թե ինչպես ուրեմն իշխանությունները օգտագործելով ուրեմն մարդահամարը կեղծում են տվյալները հավատացյալների Հայաստանում, որպեսզի ներկայացնեն, թե հիմնականում բոլորը առաքելական եկեղեցու հետևորդ են։ Բացի դա կա հոդված, որտեղ ներկայացված է վերջին 4-5 տարիներում արված տարբեր ուսումնասիրություններ խղճի ազատության ոլորտի վերաբերյալ, դրանց քննություն է և քննադատություն և դրական կողմերն են ներկայացված, և էլի այդպիսի նյութեր։ Նպատակը գրքի, նպատակը ուսումնասիրության նաև, որ այդ Հայաստանում ուրեմն մարդկանց խղճի ազատության նկատմամբ չլինի այդպիսի բացասական վերաբերմունք, երբ ինչ-որ մեկը տարբեր հավատ ունի, տարբեր կերպ է իր ուրեմն ճշմարտությունը փնտրում, տարբեր
տարբեր իշխող կառաքելական եկեղեցուց։ Հիմնական նպատակը դա է։ Շնորհակալություն։ Խնդրեմ։ Միայն թե խոսափողով, եթե կարելի է։ Ասեք, ինչու հենց համայնք և երկիր։ Վերնագիր, ինչու համայնք և երկիր։ Երկիրը Հայաստանն է, համայնքն էլ, որ երկրում ապրում են տարբեր համայնքներ։ Դա վերնագրով մենք ցույց ենք տալիս, որ խոսքը գնում է մի երկրի մասին, որտեղ կան տարբեր համայնքներ և նրանց խնդիրները։ Դա է։ Իսկ ամենացավոտ հարցը, որ հանդիպել եք հետազոտության ընթացքում, որն է եղել կամ խնդիրը։ Ամենացավոտ հարցը, ես չեմ դժվար մի քիչ առանձնացրել ամենացավոտ հարցը, բայց ամենատենց դրամատիկ իրավիճակը իմ կարծիքով Աննա Էլբակյանի դերասանուհու, ուրեմն այդ անձնական դրաման է կապված և իր անձնական խնդիրների և ուրեմն այդ հասարակական այդ հարցակման հետ իր և տարբեր ուրիշ դերասանների դեմ, որոնք թե ինչպես է ազդում այդպիսի բանը ուրեմն դերասանների վրա, ինձ թվում է դա ամենատենց հուզիչ մասն է, էլի։ Ես ուրիշ ինչ կարող լինեմ, մյուսները թող ամեն մեկը իր կարծիքը ասի։ Սառա, դու կարող։ Խնդրեմ։ Ես կարծում եմ, որ ոչ թե ամենացավոտ, այլ կարծում եմ ամենամեծ թվով մարդկանց առնչվող խնդիրը, կրկնամգրտության խնդիրն է, որովհետև ես կարծում եմ, որ ամենամեծ համայնքը, որը որ իր մեջ էլ տարբեր փոքր համայնքների է բաժանված, ավետարանական եկեղեցու հետևորդների համայնքն է, կրոնական, և նրանք խնդիր ունեն մարդիկ, կոնկրետ խնդիր ունեն առաքելական եկեղեցու հետ, երկու եկեղեցիները իրար հետ խնդիր ունեն, որը որ բազմաթիվ անգամ նաև հրապարակային ներկայացնում են կրկնակի այդ մկրտությունը, սակայն մարդիկ էլ խնդիր ունեն, քանի որ նրանց համար այն դեպքում, երբ իրենք կարողան որ հավատք են ոնց որ թե ձեռք բերում իրենք իրենց համար կամ նոր ինչ-որ նոր հավատալիքներ, նոր զգացողություններ ունենում, ուզում են իրենց որոշման մկրտվել, ինչը որ մեղք է հետո դիտարկվում այս կամ այն եկեղեցու կողմից, և մարդկանց մեծ թվի համար դա խնդիր է, և նրանք պետք է այնուհետ փորձեն նաև արդարանալ և ապացուցել, որ դա իրենց ընտրություններ և դա իրենց հոգու թելադրանքներ։ Շնորհակալություն, Տիկին Երանուսյան։ Իմ կարծիքով ամենասուր հարցերից մեկ այն է, որ 2009 թվականից ի վեր փորձում ենք խղճի ազատության և կրոնական կազմակերպությունների մասին օրենքում փոփոխություններ կատարել, և երրորդ, չորրորդ փորձն է չի ստացվում։ Ես կարծում եմ, այդ բավականին լուրջ է։ Գործող օրենսդրությունը այս պահի դրությամբ այնպիսի մենաշնորհներ է տրամադրում առաքելական եկեղեցում, որ ուղղակի աբսուրդի աշճանի է հասնում, այդ թվում բարեգործություն կատարելը, ժողովրդի հոգևոր կրթությունը ապահովելը, ինչը նշանակում է, եթե դա մենաշնոր է, նշանակում է, որ ընտանիքը չի կարող զբաղվել երեխայի հոգևոր կրթությամբ, և նման այլ հարցեր, քարոշչությամբ զբաղվելը, միայն առաքելական եկեղեցին իրավունք ունի, այսինքն այս օրենքը հակասում է Հայաստանի Հանրապետության այլ օրենքներին, նույնը սահմանադրությանը և մի շարք այլ օրենքներին։ Ինչ եք առաջարկում կոնկրետ, ինչ կետեր մտցնել կամ փոփոխել, ինչ հավելած։ Ես կոնկրետ այսպես ասեմ, այդ օրենքի փոփոխությունը մի քանի անգամ քննարկվել է, և մի քանի անգամ քննարկվելու ժամանակ եղել է, որ հաշվի չեն առել հենց կրոնական կազմակերպությունների կարծիքը, ինչը էլի շատ սխալ է, որովհետև կոնկրետ օրենքը հենց իրենց է վերաբերվում, և շատ հապշտապ փորձել են օրենքը անցկացնել, բայց չի ստացվել։ Կարծում եմ, որ պետք է ամեն
ամեն ինչը շատ մանրամասն քննարկվի, օրինակ հոգևորություն տերմինը իբրև իրավական եզր պետք է հանվի օրենսդրությունից եւ պետք է պատշաճ դավանափոխություն եւ ոչ պատշաճ դավանափոխություն տերմիններով փոփոխվի։ Սա օրինակ է, նմանատիպ շատ այլ առաջարկներ կան։ Գրքի տեխնիկական հատվածից հոսենք, ոնց հասկացա երկլեզու է, քանի տպականակ է, քանի բաժնի, ինչ բովանդակային բաժիններ ունի։ Ուրեմն երկլեզու է, մի գրքի մեջ երկու լեզու է, անգլերեն եւ հայերեն։ Սկզբում կա ցանկը, ցանկում դուք կտեսնեք, որ առաջի սկզբից դրված են ակնարկները, կոնկրետ ուրեմն մարդկանց մասին պատմող, կոնկրետ հավատացյալների մասին պատմող, հաջորդ գալիս են արդեն հոդվածներ։ Ուրեմն, հա, այստեղ ես ուզում եմ հիշեցնել նաև Սառայի ակնարկը, ուրեմն կնոջ, ինչպես էր անունը, Արմինե Դավթյանի մասին, որի դիսերտացիան միայն տապալվել է նրա համար, որ եկեղեցին և կրոնական հայացքներ ունեցող մարդիկ դեմ են եղել նրա, ուրեմն գիտական աշխատանքի պաշտպանությանը։ Դուք կծանոթանաք այս գրքի մեջ դրա մասին։ Հաջորդը գալիս են հոդվածները, ուրեմն կրկնամկրտության այդ պրոբլեմը, որի մասին էլ Սառան է գրել, նաև ուրեմն տարբեր իշխանությունների ժամանակ Հայաստանում, երեք նախագահների ժամանակ Հայաստանում քննություն, Հայաստանում խղճի ազատության իրավիճակի, Լևոն Տեր-Պետրոսյանի, Քոչարյանի և Սերժ Սարգսյանի, որտեղ խոսում են ուրեմն հավատացյալները և փորձագետները։ Ապա նաև ես ասացի մարդահամարի մասին, ուրեմն և այդ օրենսդրության հետ կապված, երբ որ մերին ասեց, մի ամբողջ հոդված նվիրված է օրենսդրությանը, խղճի ազատության օրենքի տարբեր ուրեմն նախագծերի քննությունը և նրանց նկատմամբ տարբեր գերատեսչությունների և միջազգային կառույցների վերաբերմունքը, մանրամասն անալիզ է արված, և խղճի ազատության թեմաներով հետազոտությունները դուք վերջի հոդվածում կծանոթանաք, վերջի 5 տարում ինչպիսի հետազոտություններ են եղել։ Կխնդրեի մի քանի նախադասության պատենախոսությունը հատուկ մեր բացատրեիք, ինչ էր կատարում, թեման ինչպիսին էր, թեման էր ընտրությունը սխալ, թե ինչն էր սխալ, որ չպաշտպանեց։ Ես ներկայում եղել վերջին պաշտպանությանը, պաշտպանության վերջին փորձին, որի ժամանակ որևէ հստակ մի կոնկրետ մի պատճառ չէր նշվում, այլ մի քանի պատճառներ, և սկզբունքորեն որևէ մեկը չի այսպես հստակ գրված պատճառաբանում ընդհանուր առմամբ, թե որովհետև կոլեգիալ է որոշումը կայացվում, թեման վերաբերում էր Հայաստանում, դպրոցներում կրոնի դասամանդման փոխարեն բարոյականության, երեխաներին բարոյականության դասամանդման ձևի փոփոխությանը, այսինքն Արմեն Դավթյանը առաջարկել էր իր ատենախոսության մեջ, թե ինչպես կարելի է այլ առարկաների շրջանակներում բարոյականության ինչ-որ օրինակներով երեխաների մեջ սերմանել ինչ-որ դրականի օրինակներ, և նաև այդ ամեն ինչը, որպեսզի, քանի որ Հայաստանը քրիստոնեական երկիր է, որպեսզի այդ ամեն ինչը լինի քրիստոնեական բարոյախոսության շրջանակներում, սակայն ատենախոսությունը իր պնդմամբ տապալվել է, քանի որ նրա ինքը իր ընտանիքը ավետարանական եկեղեցու հետ կապ ունի, ինքը ասում է, որ ինքը կոնկրետ որևէ եկեղեցու կամ որևէ կրոնական կազմակերպության անդամ չէ, սակայն իրեն համարում են կրոնական կազմակերպության անդամ, շատ հաճախ անվանում են հավատացյալ կամ աղանդավոր, և այդ պատճառով է իր համոզման, որ նա չի կարողանում պաշտպանել իր աշխատությունը, և հիմա փորձելու է պաշտպանել Հայաստանից դուրս, և նա բավական դրական արձագանքներ ունի Ռուսաստանից և Ուկրաինայից։ Բարի, ձեր հետազոտությունը առաջին կատարած, ներկայացրել եք առաքելական եկեղեցու արձագանք, ուրեմն ես ասեմ, որ ես մենք մեր նախագիծը երբ որ սկսում ենք, մենք վերջում պիտի ունենայինք գիրք, բայց ընթացքում մեր արած աշխատանքները դնում ենք կայքում, և մեր բոլոր հոդվածները կա ուրեմն կրոն, ինչպես է կոչվում մեր կայքը, կրոն armhes.com կամ armkron.org կայքում դրված է, ուրեմն առաքելական եկեղեցու հոգևորականները կամ հետևորդները մեր կայքին հետևում են,
comment ve meknabanutyunner kan grvats yev mer hotvasneris kan mi kanisi mech nranc kartsiknere kan yev nranc piti vor teryak linen hatuk mer hraparakats nyut'a tens hatuk tenk chenk ugarkum inch vor geratashutyunner eli gkhntrei mek kam yerku comment yan grum ճիշտ ասած հիմա ես չեմ հիշում բացի կայքում կտեսնեք էլի հիշում ես որին վերաբերա այդ կար կոմենտն է կարող եք կրկնամկրտության հոդվածի որ բացեք կայքում կտեսնեք տակ մենք ես անգիր չեմ հիշում կոմենտը այդքան կարևոր բան չի որ ես անգիր հիշում էլի դուք կարող եք այնտեղ նայել կտեսնեք Ես ուզում եմ նաև նշել, որ հոդվածների դեպքում կոնկրետ մենք միշտ այն հոդվածները, որտեղ որ պետք էր ներկայացնել բոլոր կողմերի կարծիքը, մենք միշտ դիմել ենք բոլոր կողմերին եւ մենք որևէ կերպ չենք առանձնացնում առաքելական եկեղեցին կրոնական մյուս կազմակերպություններից, փորձել ենք չառանձնացնել եւ գոնե այս հետազոտության մակարդակում ստացվել է եւ մենք միշտ դիմել ենք, եթե օրինակ ինչ որ մի խնդիր է եղել կամ ինչ-որ մեղադրանք է եղել կամ պարզապես առնչություն է եղել նաև առաքելական եկեղեցուն, մենք նաև դիմել ենք առաքելական եկեղեցու ներկայացուցիչներին մեկնաբանության համար եւ այն հոդվածները, որոնք որ վերաբերում են առաքելական եկեղեցուն, կա նրանց մեկնաբանություններ, իսկ եթե նրանք հրաժարվել են մեկնաբանություն տալ, մենք նշել ենք, որ նրանք հրաժարվում են մեկնաբանություն տալ։ Շնորհակալություն։ Եթե կան այլ հարցեր, Պարոն Իշխանյան, այսպիսի հարց, հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչները եւս ինչ որ հետապնդումների բաների են ենթարկվում մամուլի միջոցով, օրինակ հայ առաքելական եկեղեցու արարատյան թեմի առաջնորդը անդրադարձել է հայ առաքելական եկեղեցու ներկայացուցիչների նկատմամբ այդ մամուլում իրականացվող հետապնդումներին։ Ինչ հետապնդման մասն է խոսքը, նավասարդ իր մեքենայի համար, որ Ճիշտ ասած մենք անդրադառնում ենք այն թեմաներին, երբ որ մենք տեսնում ենք, որ հավատացյալները նեղվում են, իրենք հետապնդված են իրենց ազգում։ Նավասարդը ես չեմ նկատել, որ իրեն շատ վատը զգացած լինի այդ հետապնդումներից, մեզ դիմի, որպեսզի մենք իրեն պաշտպանենք։ Պատասխան։ Ես կարամ մի փոքրիկ ամփոփում անեմ այդ միացված։ Հետազոտությունների համեմատությունը ցույց է տալիս, որ ԶԼՄ-ներում տարբեր կրոնական կազմակերպությունների հանդեպ վերաբերմունքը խոսքը գնում է առաքելականից բացի, հա, ոչ առաքելական կրոնական կազմակերպությունների հանդեպ վերաբերմունքը շատ բացական վերաբերմունքը նվազել է, այսինքն եթե 2010 թվականին դա կազմել է մոտավորապես 34%, այսօր կարելի է ասել, որ ԶԼՄ-ներում վատ վերաբերմունքը այլ կրոնական, ոչ առաքելական կրոնական կազմակերպությունների հանդեպ 9%-ից էլ պակաս է, ինչը լավ ցուցանիշ է 2-3 տարվա համար։ Փաստորեն ԶԼՄ-ն նախ մի կողմից արդեն ավելի գրագետ է խոսում եւ չի օգտագործում զուտ ավելի ռեպլիկային, հա, չբացատրող հասկացություններ։ Եվ մյուս կողմից էլ մենք փորձել ենք, մենք բաժանել ենք ԶԼՄ դաշտը 4 մասի։ Առաջինը այդ այն ԶԼՄ խումբն է, որոնք ուղակի կարծես պատվերով հակակարոշչություն են տանում ոչ առաքելական կրոնական կազմակերպությունների հանդեպ։ Այդ խմբի մեջ են մտնում հիմնականում հայոց աշխարը, ազգը, իրավունքը, հա, մոտավորապես։ Երկրորդ խումբը այն կազմակերպություններն են, որոնք պատվեր չունեն, այսինքն երբ որ պետք է լինում, նոր են անդրադառնում կրոնական կազմակերպություններին, սակայն բացասական լուսի ներքո են ներկայացնում։ Այս խմբի մեջ են մտնում հիմնականում հիմնականում կարծեմ օնլայն կայքերի թերթերը, հիմնականում օնլայն կայքերն են եւ թերթերից երևի առավոտը, եւ երրորդ խմբի մեջ է մտնում, երրորդ խումբը դա այն լրատվամիջոցներն են, որոնք հիմնականում չեն անդրադառնում կրոնական կազմակերպ, նյութրալ է
գնահատում իրավիճակը եւ չորրորդ խումբը առանձնացրել ենք դա այն ԶԼՄ-ներն են, որոնք փորձում են քիչ թե շատ նյութրալ ինֆորմացիա տրամադրել, այսինքն ուսումնասիրում են նյութը, բազմակողմանի ինֆորմացիա են տրամադրում, բացատրում են ինչը ինչոց է եւ զուտ վիրավորական բարեր չան հնչեցնում եւ դրա մեջ մտնում են հիմնականում հետք ԵՄ-ը, լրագիր ԵՄ-ը, Armenia Now-ն, Religions ԵՄ-ը, Asparez ԵՄ-ը, Armhels.com-ը, Kron, Newsbook ԵՄ-ը եւ տենց։ Ուհ։ Հարցի շարունակություն, եթե մենք քրիստոնյա ենք, Հայաստանը քրիստոնյա երկիր է, հոգևոր անվտանգությունը հաշվի առ, ինչ պետք է հեռուստատեսությունը, կայքերը լուսաբանեն հակաքրիստոնյական կազմակերպություններին, չէ՞ կարծում, որ այդ դեպքում հոգևոր անվտանգությունը ազգի դրված։ Սկսեմ վերջի հարցից, հա, հետո ձեր հարցին անդրադառնամ։ Նախ ձեր ասածը, մենք սահմանադրությամբ հնարավորություն ենք տալիս Հայաստանում գործել բոլոր կրոնական կազմակերպություններին, լինեն նրանք քրիստոնյա թե չէ։ Այսինքն մենք չենք կարող հակասել մեր իսկ ոնց ասեմ, ամենամեծ օրենքին, հա։ Այսինքն դա արդեն մենք որթեգրել ենք իբրև քաղաքականություն, եւ այս դեպքում ձեր հարցը մի քիչ արդեն տրամաբանությունից շեղվում է։ Եթե մենք ասենք, այո, մենք միայն առաքելական, մենք կրոնական պետություն ենք, այդ դեպքում այո, դուք լրիվ ճիշտ կլինեք, եւ մենք ասենք, այո, ինչու ենք պաշտպանում, մենք որթեգրել ենք այս քաղաքականությունը, բայց այս պահի դրությամբ մենք որթեգրել ենք ազատ կրոնական դաշտի քաղաքականությունը ավելի։ Ձեր հարցը, հա, չենք ուսում, չենք ուսումնասիրել, որովհետեւ առաքելական եկեղեցին չենք դիտարկել իբրև ճնշված եւ շատ վտանգված եւ խեղճ եւ ոնց ասեմ, չի դիտարկվել, այո, առաքելական եկեղեցին հետազոտությունից դուրս է մնացել զուտ այն պատճառով, որ նույնիսկ կարծում ենք, որ հակառակը, առաքելական եկեղեցին այսօր իշխանության հետ համատեղ է քայլում, այսինքն մեր նորից սահմանադրությամբ եկեղեցին եւ իշխանությունը պետք է իրարից անջատ գործեն, բայց իրականությունը ցույց է տալիս, որ կա շատ սերտ համագործակցություն։ Ուրեմն ես ուզում եմ ասել, որ մեր նախորդ ուսումնասիրության մեջ նաև կար, I think տարի առաջվա, նաև կար այդ հայ առաքելական եկեղեցու քննադատություն կամ բացասական վերաբերմունք այդ տոկոսները։ Հիմա գիրքը ձեռքս չի, որպեսզի ասեմ, այս նոր ուսումնասիրության մեջ մենք այդ խնդիրները չենք ներառել եւ տենց։ Մեկ էլ ես ուզում էի ասել, մեր կոլեգան որտեղից էր, հոգևոր անվտանգության հարցը, ես չգիտեմ, Հայաստանում տենց խնդիր կա դրված հոգևոր անվտանգության, ես եթե դա ինչ է նշանակում հոգևոր անվտանգություն, ես ճիշտ ասած լավ չեմ հասկանում։ Դա ինչ կապ ունի հոգևոր անվտանգության հետ, դա ասեք, այսինքն թե որ քչանում են, ինչ կարծիքի է, ճիշտ ասած ինձ չի հետաքրքրում, որ քչանում են, թե շատանում են առաքելական եկեղեցու հետևորդները, ինձ ավելի հետաքրքրում է, որ մարդուն իր կրոնական հայացքների համար չհետապնդեն։ Եթե կան այլ հարցեր, մեր նախորդ ուսումնասիրության առաջարկները ճիշտ ասած գիտենք, որ ներգրավել են, ուրեմն ուշադրության են արժանացել, մերին ասից է թղումների մասին, մնացածի մասին թող մերին ասեն։ Նախորդ գրքում մենք շատ մանրամասն
2010 թվականի մասն էր խոսքը փոփոխությունների մասին, շատ մանրամասն անդրադարձել ենք բոլոր հարցերին եւ Վենետիկի հանձնաժողովի եւ ԵԱՀԿ ԺՄԻԳ-ի համատեղ կարծիքի առաջարկություններին, մենք մեր կողմից արել ենք մի քանի առաջարկություններ եւս, սակայն նոր օրինագծի մեջ այդ առաջարկությունները հաշվի առնված չեն եղել, այսինքն ստացվում է, որ մի կողմից պետությունը վճարում է փորձագետների, որոնք կարողանան, հա, իրենց կարծիքը հայտնել նախագծի շուրջ, մյուս կողմից այդ կարծիքը հաշվի չի առնվում, այսինքն բավականին ոչ էֆեկտիվ գործունեություն է ցույց տալիս այս դեպքում կառավարությունը, եւ այնպես է ստացվում, որ այդ կարծիքը պարբերաբար գնում է եւ նորից անդրադառնում է քննադատության եւ նորից նույն սխալներով վերադառնում է, այսինքն զուտ շատ սովորական մի բան, հա, հոգեվորսություն տերմինը, որը իրոք չի կարող լինել իրավական փաստաթղթերում, շարունակում է մնալ օրենսդրության մեջ, դա շատ հասարակ հարց է, որ ընդհանրապես պետք է բաժանել երկու տերմինների, պատշաճ դավանափոխություն, ոչ պատշաճ դավանափոխություն, այս հարցը հիմա այս պահի դրությամբ արդարադատության նախարարությունում է եւ նոր օրինագիծը մշակման փուլում է դեռ գտնվում, հին օրինագիծը նոր ապրիլին, այս տարվա ապրիլին հանվել է խորհրդարանում, շրջանառությունից հանվել է, հիմա այս փուլում ենք, այսինքն դեռ մշակման փուլում է գտնվում եւ արդարադատության նախարարությունը մեզ վստահեցրել է գոնե, որ օրինակ հոգևորսություն բառը այլևս չի լինել օրենսդրության մեջ, եւ մի այլ բան էլ է տեղեկացրել, որ նոր օրինագիծը առաջարկում է 25 հոգուց ավել անդամ ունենալու դեպքում գրանցվել կազմակերպություններին, սակայն դեռ արդարադատության նախարարություն որոշում չեն կայացնել, արդյոք պատժամիջոց կիրառվելու է չգրանցվելու դեպքում, թե ոչ, այսինքն հնարավոր է, որ Հայաստանի Հանրապետությունում 25 հոգուց պակաս խումբը, կրոնական խումբը, որը չի գրանցվում, պատժամիջոցի ենթարկվի, որը նորից հակասում է, հակասահմանադրական է, հակասում է մեր, այսպես ասած, որդեգրած ուղուն։ Հավանաբար, քանի որ մենք արդեն մասնագիտացել ենք տարիներ շարունակ խղճի ազատության ոլորտում հետազոտություններ անելու մեջ, մենք էլ կշարունակենք նման հետազոտություններ անել։ Ես նաև ուզում էի ասել, որ գրքի այս հետազոտությունից առաջ մենք Հելսինկյան կոմիտեն մեկ այլ ծրագիր էր անում, որ նույնպես խղճի ազատությանն էր վերաբերում, եւ այդ ծրագրի շրջանակներում մի քանի քննարկումներ են եղել կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչների հետ օրենսդրության վերաբերյալ, եւ հաշվի են առնվել նրանց կարծիքները, ու նրանց կարծիքների հիման վրա էլի առաջարկություններ է պատրաստել Հելսինկյան կոմիտեն, ու անցած տարեվերջին էլի ուղարկել է արդարադատության նախարարություն, այսինքն Հելսինկյան կոմիտեն նույնիսկ իրեն իրավունք չի վերապահում միայնակ առաջարկություններ անելու, այլ միշտ հաշվի են առնում կրոնական կազմակերպությունների ներկայացուցիչների կարծիքները, քանի որ իրենք իրենց մաշկի վրա են զգում, օրինակ շատ տերմիններ կարող է լինեն եւ շատ ձևակերպումներ կարող է լինեն օրենքի մեջ, որ ասենք թե ոչ կրոնական կազմակերպության անդամի համար նորմալ կարող է թվալ, սակայն եւ նույնիսկ արդարացված, սակայն երբ իրենք պատճառաբանում են, ներկայացնում են, թե ինչու դա կարող է վնասել իրենց օրինակ կամ խախտել իրենց իրավունքը, դրանք ավելի արդյունավետ եւ ավելի ճիշտ ենք համարել ներառելու այդ առաջարկությունների մեջ, որ անցած ծրագրով ուղարկել ենք նախարարություն։ Շնորհակալություն։ Այսօր մեդիակենտրոնի ուղիղ եթերում հյուրընկալել ենք Համայնք և Երկիր գրքի հեղինակներ Վահան Իշխանյանին, Սարա Խոջոյանին և Մերի Հերանոսյանին։ Ես Փարանձե Մովակյանն եմ, մի շնոր հանդիպում։